Արսան Օստանյաններ, այո, գիտեմ ճանաչում։ Բարգավաճում ներգրավում, ո՞նց է։ Այսին գնալու եք ընդդուրներին։ Հա, պայման։ Լուրջ եք վերաբերվում այս ընդդուրներին։ Էն էլ ո՞նց։ Հայ ենք, մի բուր մարդ ենք, բայց ի՞նչ անենք, իրար պետք է պատյար շատ։ Ասեմ, բարգավաճում այսինքն իրոք շատ լուրջ ծրագիր ունի։ Կարծում ենք, որ եթե ժողովուրդը վստահի մեզ, հնարավոր է իսկապես Երևանի համար լավ կորցանել, իրավիճակ փոխել։ Միայն հույսն ամանում։ Հա, մեր ծրագրերին մի հատ լավ ծանոթացեք, հույսով ենք կաշարծեք։ Մենք էլ։ Հայիկ, լավ եք։ Ես Վարդան Օսկանյանն եմ։ Ճանաչում եք։ Հա։ Մենք մայիսի 5-ին գնում ենք ընտրությունների։ Հույսով եմ, որ ակտիվ կմասնակցեք, էլի։ Եղավ, ծանոթացեք, ես կարևոր ընտրություններ են քաղաքի համար, երկրի համար։ Եղավ, լավ եք, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ես Վարդան Օսկանյանն եմ։ Լավ եք, այստեղ եք ապրում, այստեղի բնակիչ եք, հանգստանում եք Թորնիկի հետ։ Հա, ո՞նց է, լավ է ամեն ինչ։ Շատ լավ, նորմալ ամեն ինչ։ Մայիսի 5-ին մասնակցեք ընտրություններին։ Մայիսի 5-ին մասնակցեք ընտրություններին։ Հա, ձեր խղճի մտով բարգավաճն է լավ ծրագրեր ունի, եթե աջակցեք շնորհակալություն կլինի։ Հա, շնորհակալ կլինի։ Ես Վարդան Օսկանյանն եմ։ Գիտեմ, եթե հիշում եք, ճանաչում եք։ Ճանաչում եմ, Գերվար։ Լավ եք։ Գերվար Օսկանյան, ուրախ եմ, շատ լավ եք։ Հա։ Ասում փար։ Հա։ Երևում է, հանկից նստել եք զրուցում։ Որ դուք լավ եք, մենք լավ ենք։ Դե մենք էլ ավելի լավ կարանք լինենք, եթե որ դուք լավ եք, մենք կարողանանք մեր ծրագրերը իրականացնենք։ Դուք որ լավ եք, մենք լավ ենք։ Հա, ուրեմն մայիսի 5-ին գնում եք մասնակցելու։ Անպայման։ Բարգավաճին եք տալու։ Անպայման։ Բոլորները։ Հա։ Բարգավաճին հավատանք։ Հավատացեք։ Հավատացեք։ Կներեք, բոլորին հավատացեք, բայց պարոն Օսկանյան, մի հատիլ եմ տալիս։ Ես մենք արդեն քանի տարի է ընդրություն չենք տեսնում։ Միևնույն է, խապելու են, ով ուզում ալ լինի։ Բայց նույն հիաստապությունը իմ մոդել կա, ինչ ասեմ։ Բայց ինչ անենք, ձեր կենից ցալնենք, բանից կնանք։ Արի, երկացրեք այս ընդրությունները, համա ընտանուրը վերացնեք։ Նայեք, Ռադիկը հենց որ ցուցակում հայտնվել է, բարձր օրինակ եմ տալիս։ Ինչը որտեղ եմ գտել։ Աշխատանքից են արել։ Հա, տեղով չէ, կարևոր չէ։ Հիմա կարևոր չի, կարևոր չի։ Ցուցակում հայտնվել է, աշխատանքից են արել։ Հիմա հայրիկ ինձ հարց է տալիս, մեր քորտով սիվիլիտացի ինձ ԱԱԾ-ն կանչել է, ես դրա պատասխանն եմ տալիս, էլի։ Սա աշխատավոճ է դարել, աշխատավոճ։ Այսինքն այդ մարդը ցուցակում է, նեղում են։ Տղաները հիմա նոր շտաբում նստած են, պատմում են, էլի։ Այնտեղ մարդ չկա, որ բիզնես ունենա ու արդեն հարգային մտած չլինի, չնեղեն։ Սա ինչի՞ց է գալիս, որովհետև քաղաքական մենաշնորհ կա, չէ՞։ Էդ է, որոշում են մի գուսակցություն, ամեն ինչ իրենց ձեռն է։ Կարա ԱԱԾ-ին ասեն գնացեք սարեք, թատախազին սարեք, հարգայինին ասեն գնա սրան մի հատ սկուճի։ Բայց պատկերացրեք, եթե տարբեր ինչ-որ իշխանության լծակները տարբեր գուսակցությունների ձևը լինեն։ Չի կարա օրինակ քաղաքապետին, եթե վաղ քաղաքապետը ես եմ, հարաբերության նախկա չի կարա ինձ զանգել։ Սահմանապետությունը իրեն թույլ չի տալիս ասի սա արա նա արա։ Ես միշտ ասել եմ, մեր հիմնական այսօր ամենամեծ խնդիրը էս երկրում, որ չենք կարողանում ինչ-որ բան փոխենք, առաջընթացը բավարարենք։ Քաղաքական մենաշնորհն է, մնացածը սրա հետևանքն է։ Ձեզոր ասում են տնտեսական մենաշնորհ կա, կոռուպցիա կա, ինչ-որ գիտեք անարդարություն կա, դրանք հետևանք են, դրանք պատճառ չեն, մի բանի հետևանք են, որ կա քաղաքական մենաշնորհ։ Այդ քաղաքական մենաշնորհը պահելու համար այդ բոլորը ստեղծվում են։ Նախակա իր ելույթում ասաց, ու դա ինձ մի քիչ ուրախացրեց, բայց չգիտեմ եթե արդյունք կլինի թե չէ, ասաց, ժողովրդի ուղերձը ինձ տեղ հասելա։ Եհ հիմա մի շապատից կերևա իսկապես դեղ հասելա չէ։ Այո։ Եթե նույն մարդականկավել որ նախակալ ընդրվի, ավելի շատ կհասնի։ Եհ հիմա ինչ ասեմ։ Եթե նույն վարչապետը որ դաբալելա, նույն կառավարությունը որ արդյունավետ չի, եթե բերեց նույն մարդկանց նշանակեց, ու այդ մարդիկը նույն ծրակրով ուզում են հաջորդ 5 տարին երկիրը ինչ որ առաջնորդել ղեկավարը։ Եվ ոչ մի բան չի ստացվում։ Էս յոգուրտը թողել ու գնալու է։ Էսա խնդիրը։